Հայկ Թորոյանն իր Facebook-յան էջում գրառում է կատարել Չգիտեմ թե ինչքանով են հավաստի այն խոսակցությունները, որ 17+ միուս բաժանորդների փաթեթի պարაგլուխ թալանչիները իրենց անհայտ բիզնեսների աշխատակիցերին ստիպում կամ սպառնում են, որ եթե ամսի 20-ի աղբահավաքին չմասնակցեն, ապա կհեռանան աշխատանքից, ու նոման բազմաթիվ սպառնալիքներ, բայց ցանկանում են վստահեցնել, որ անկախ նրանից, թե երկրի իշխանությունը <th>ի շե խաղում, միևնույնն է, դա չպետք է առիթ հանդիսանա, որպեսի արժանապատիվ քաղաքացու իավունքը votnaharbi, եւ 17+ միուս բ Կպարագլուխները պետք է հասկանան, որ Սերժի ու Քոչի ժամանակաշրջանն ավարտվել է, եւ այդ երկու հրաբուխներին իրենց մանր մուներ կրակների հետ միասին 2018 թվականին հայացք միասնական ուժերով դույլերով այնքան ջուրը լցրել, որ այդ հրաբուխից ոչ մի կայծ չի մնացել։ Ոստի հանգած հրաբուխները չեն կարող կրակի վերածվել։ Հակառակ, Պարագայում 2018 թվականի դույլերով ջուրը կվերածվի դույլերով քիսլատաների։ Սիրելի հայրենակիցներ, ինչպես բազмиցս ասել եմ, հարկ կեմ համարում եւս մեկ անգամ ասել, որ երբեք ու երբեք մի թերա գնահատեք ձեզ։ Հիշեք, ցանկացած աշխատող ավելի մեծ դերակատարություն եւ արժեք ունի, քան իր ղորցատուն։ Տնորենն ու սեփականատերը, երբ ղորցատուի աշխատակիցների նպատակը 1-ն է ու նրանք համախմբված են 1 գաղափարի շուրջ, ապա ղորցատուն 0 նշանակություն կունենա եւ չի կարողանա որևիցե այլ գործողություն իրականացնել։ Ավելին ասեմ, մի վախեցեք ձեր աշխատանքը կորցնելուց, քանի եթե դուք իսկապես ձեր գործում պրոֆեսիոնալ մասնագետ եք, ապա ինչպես իմ մեծերն են ասել, եւ կյանքից փորձն է ցույց տվել, ոսկին գետնին չի մնում։ Թույլ մի տվեք, որ ձեզ ձեր գործից դուրս կառավարեն եւ պարտադրեն, որ դառնաք ինչ-որ մեկի կամ մեկերի անձնական ռաբը։ Ձեզ մի թերագնահատեք։ Հիշեցնեմ, որ Հայաստանի Հանրապետության ազատության հռչակում, եթե նույնիսկ ամբողջովին խտածված մարտիկ հավակվեն, ապա ազատության հռչակում մաքսիմում 8000 մարտ։ Ոչ ավելին։ Սա հստակ աշխտոնական չափագրված փաստ է։ Առողջ եղեք։ Սերժ Սարկսյանը պետք է ԱԱԾ-ի կողմից վտանգավոր հայտարարություն է արել Անդրանիկ Քոչարյան։ Factor TV-ի հartzազրույցը ԱԺ Իմքայլի խմբակցության падգամավոր Պաշտպանության եւ Անվտանգության հարցերի մշտական հանձնաժողովի նախագահ Անդրանիկ Քոչարյանի հետ։ Ապրիլյան քննիչ հանձնաժողով ստեղծելով դուք բանակի քանդման հերթական քույլի սկիզբն եք դրել։ Այս մասին հայտարարել է Սերժ Սարկիսյանը եւ նշել, ինչպես կարելի է նման հանձնաժողով ստեղծել, հարյուրավոր զինվորների սպաների հravirել այնտեղ ու բանակը քանդել կամ բանակի պատից մի աղյուս հանել։ Պարոն Խոչարյան, ինչ կասեք երրորդ նախագահի այս հայտարարության մասին, ինչու է բանակը քանդելու գործընթաց նախաձեռնել։ Եթե Սերժ Սարկիսյանը գտնում է, որ մենք նպատակ ենք ունեցել բանակը քանդելու, այդ դեպքում ինչու ինքնն ընդունեց Հանձնաժողովը ասում է գնացի որ պաշտպանեմ, բայց բացված որ նա եկել է պատասխանի հանձնաժողովի հարցերին։ Բանակը որևէ մեկից պաշտպանելու կարիք չի ունեցել։ Խննիչ հանձնաժողովը ստեղծվել է օրենսդրության падգամավորների 1/3-ի ցանկությամբ։ Գործող օրենսդրությամբ պաշտպանության եւ անվտանգության հարցերին վերաբերող Խննիչ հանձնաժողովների պարտականություններն իրականացվում է պաշտպանության եւ անվտանգության հարցերի հանձնաժողովը։ Սերս Սարգսյանը եւ շատ զինվորականներ այն դիտակցումն ունեցան, որ կան հարցեր, որոնց պատասխանները շատ հանգիստ պայմաններում պետք է իմանանք։ Ես կարծում եմ, որ Սերս Սարգսյանը կարծիքը ոչ ոչի հետ չի կիսել։ Բոլոր այն զինվորականները, որոնք եկել են հանձնաժողով եւ դուրս են եկել նրանց կարծիքը մեկնա ելել, որ այս հանձնաժողովի աշխատանքի ընթացքում զգացել են հարցերի պատասխաններին օբյեկտիվ հնչեցնելու եւ իրականությունը բանակի mass-ին հասարակությանը ներկայացնելու ցանկություն։ Պարոն Խոչարյան, Սերս Սարգսյանն ասում է, որ Իշխանությունները մասնավորապես Ախը քարտուղար Արմեն Գրիգորյանն ասում է Սերժ Սարկսյանն ինչ-ինչ խոստումներ է տվել Ալիևին, ինչի արդյունքում ծ Patriotic-ը կանգնել է։ Իշխանություններն ունեն փաստական ապացույց, օրինական փաստաթուղթ, որի վրա ամրագրված է Սերժ Սարկսյանի տված խոստումները։ Մի քանի ամիս առաջ Արցախի ԱԺ նախագահը սենսացիոն հայտարարություն արեց, ասած ապրիլյան ծ Patriotic-ից հետո Սերժ Սարկսյանը հավակել է քաղաքական իշխանանը իր կողմից հարգված ինվորականությունը եւ ասել, որ այլևս որպես չի երկենք, ղարս ղարս, մենք պետ են վենկիոթ շրջանների հանձնմանը մտացեք եւ ասեք ձեր քարտիկը այս հարցաձուլում էլ Սերգե Սարկսյանն ասում էր որ ինքը վարչապետ է գալիս որ լուծի այդ հարցը ինչու 2016 թվականից հետո չլուծեց այդ հարցը որ վարչապետ են դառնում մի շարք իրադարձություններ տեղի ունեցան մասնավորապես սասնա ծռերի գործողությունները Սասնա ծռերի դեպքը օգտակար եղավ Սերժ Սարկսյանի համար, որովհետև դա լրացուցիչ երկարացրած բանակցային գործընթացը։ Սերժ Սարկսյանն ասում է՝ հավաստի տեղեկություններ ունեմ, որ Իսկանդերը គիրառվել է պատերազմի վերջին շրջանում, իսկ ավելի կոնկրետ Շուշիի ուղությամբ, ապա մեղադրում է, որ իշխանությունները պատերազմի առաջին 4 օրվա ընթացքում պետք է គիրառեի, ինչու է គաշիրառել եւ ինչու թշնամու օբյեկտները تیرախավորելու փոխարեն Շուշին, եթե դա ճիշտ է։ Ես այդ հարցին չեմ պատասխանի, քանի որ Սերժ Սարգսյանն իր հարցազրույցում շատ վտանգավոր հայտարարություն է արել։ Ինձ համար դա պրովոկացիոն հայտարարություն է։ Վտանգավոր հայտարարություններ են հնչում, որոնք կարող են օգտագործվել Հայաստանի դեմ։ Սերժ Սարգսյանը նշել է, որ ՊՆ-ն շրջանցելով կառավարությունը ձзерքեբերել զրահաբաժկոններ, իսկ նրա հայտարարությունից հետո մամուլը գրեց, թե խոսքը Հայաստան համահայկական հիմնադրամից վերցրած 11 միլիոն դոլար գումարի մասին է։ Դուք երբևէ նման գնման մասնակցել եք, կամ դա իրատ Սերժ Սարգսյանին պետք է կանչել ԱԱԾ կամ ՀԿԾ եւ ստանալ այդ հարցերի պատասխանները, թե ինչ զրահաբաճկոնի մասին է խոսքը, ինչ 600 դոլարի մասին է խոսքը, որին դիրապետում է Սերժ Սարգսյանը, բայց տեղյակ չէ բանակ ղեկավարությունը, Նարեկ Կիրակոսյան։ Ինչու են մահանում Սերժ Սարգսյանի դեմ ցույցողները։ Երեկ հայտնի դարձավ, որ Նաերի բժշկական կենտրոնում կորոնավիրուսից մահացել է գյուղատնտեսության նախին նախարար Սերգո Կարապետյանը նախտոնանկությունից հետո շարունակում էր բիզնեսով զբաղվել քաղաքականապես ակտիվ չէր այդ դաթարի մեջ Սերգո Կարապետյանի անվան շուրջ աղմուկը մեծացավ երբ հայտնի դարձավ որ բավական աղմկահարույց քրիական գործով Սերգո Կարապետյանը ցուսմունքի տվել երրորդ նախագահ Սերժ Սարգսյանի դեմ դրանից հետո նախքին յուղնախարարի ցուսմունքի հիման վրա Սերժ Սարգսյանը ներգրավվեց որպես մեгаդրիալ եւ գործն ուղարկվեց դատարան 3 փետրվարի 18-ին նախատեսվա էր այս գործով հերթական դատական նիստը որը սակայն չկայացել եւ հետաձ Հիշեցնենք, որ հատու քնճական ծառայության փոխանցումը դեպքը տեղի է ունեցել 2013 թվականին։ Գյուղացիների համար պետական ծրագրով ձերքեբերվել ավելի քան 17 միլիոն լիտր դիզելային վառելիք։ Մտակարարման ցանկություն են հայտնել մի շարք ընկերություններ, այդ թվում Max Hura եւ Flash-ը։ Ամենաեժան գնային առաջարկը ներկայացրել է Max Hur ընկերությունը, բայց Սերս Սարգսյանը անձնական շահագրգռվածությունը ցույցաբերել, որ մրցույթին մասնակցի իր մտերիմ Բարսեղ Բեգլարյանի Flash ընկերությունը։ Արդյունքում պայմանագիր է կնքվել Flash-ի հետ եւ բյուջեից հապշտակվել է 0.5 միլիարդ դրամ։ Դիզերլայն վարելիկ ձերբերելու նպատակով իրականացված պետական աջակցության ծրագրերով պետությունից խոշոր չափերով գումար վատնելու վերաբերյալ քրեական գործով մեղադրյալներն են ներգրավված Հայաստանի 3-րդ նախագահ Սերժ Սարգսյանը, Գյուղատնտեսության նախարար Սերգո Կարապետյանը, վերջինիս տեղակալ Սամվել Գալստյանը, նույն նախարարության բուսաբուծության վարչության պետ Գևոր Խարությունյանը եւ Flash SP սեփականատեր Բարսեղ Բեգլարյանը։ Աստ մեծադրանքի նշված անձինք մեղադրվում են պետական միջոցներից հապշտակություն եւ վատնում կատարելու մեջ ընդհանուր առմամբ 489.160.310 հհ դրամի չափով։ Մեղադրյալներից երկուսը սակայն այս քրեական գործի քննության ընթացքում մահացան։ Մոտ 1-ամիս առաջ մահացավ ապստամբիալի կարխավիճակ ունեցող Սերգո Կարապետյանի նախկին տեղակալ Սամվել Սարգսյանը, երեկլ ինքը Սերգո Կարապետյանը։ Նշենք, որ բացի 500 միլիոն դրամի դիզելա վառելիքի յուրացման գործից, ժամանակին մամուլը գրեց, որ իևս մեկ քրեական գործ կահարուցված, որը վերաբերում է կաշառք ստանալուն։ Մոտ 1 տարի առաջ մամուլը գրեց, որ այդ գործով գործարար Արմավիա ընկերության սեփականատեր Միխայել Բաղդասարովը ցուցմունք է տվել և ասել, որ 7 միլիոն դոլար արձեռն կաշառք է տվել Սերժ Սարգսյանին։ Միխայել Բաղդասարովի կողմից Սերժ Սարգսյանի դեմ ԱԱԾ-յում հաղորդումներ ներկայացվել։ Դիմելով իրավապահներին Միխայել Բաղդաս ծիան պաշտոնատար անձանց հետ ձեռք բերված պայմանավորվածությունների համաձայն 1998 թվականից 2010 թվականների ընթացքում հայաստանի հանրապետությունում զբաղվելա ծեռնարկատիրական գործունեությամբ եւ նույն ժամանակահատվածում ստացած եկամուտներից շուրջ 7 միլիոն ամնա դոլար արդյեռան փոխանցել է բարձրաստիճան պաշտոնատար անձի խոսքը հենց Սերժ Սարկսյանի մասին է Ա, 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 ձյում, այս դեպքի առընչությամբ հարուցվել է քրեական գործ։ ՀՀ քրեական օրենսգրքի 311-րդ հոդվածի 4-րդ մասի 2-րդ կետի հատկանիշներով աշտոնատար Անձի կողմից խոշոր çapերի կաշառքստանալը։ Արարքը պատժվում է ազատազրկմամբ 7-ից 12 տարի ժամկետով, գույքի բռնագրավմամբ կամ առանց դրա։ Այս քրեական գործի մասին հայտնի դարձավ 2020 թվականի մայիս ամսին, իսկ ամիսներ անց 2020 թվականի օգոստոսի 22-ին Միխail Բաղդասարովը մահացավ։ Նախահանից օրեր առաջ սրտի կաթվածով տեղափոխվել էր Հիվանդանոց եւ գտնվում էր կոմայի մեջ։ Այս գործի վերաբերյալ ԱԱՀ-ն այդպես էլ տեղեկատվություն չտրամադրեց եւ ոչ էլ հայտնի դարձան գործի մանրամասները։ Ինչ վերաբերում է դիզելա վառելիքի գործին, ապա Սերգո Կարապետյանի աջտող բան Կարեն Բատիկյանն առաջին լրատվականի հետ զրույցում ասաց, որ գործի քննությունը շարունակվելու է դատարանում, քանզի որ գործով մի քանիambasstanyal կա։ Եթե 1 ambasstanyal լիներ, գործի քննությունը բնականաբար կարճվելու էր։ Բայց եթե մի քանի ամբաստանյալ կա, ապա գործի քննությունը շարունակվում է եւ դատարանը վճիռ եկայացնելու մնացած ամբաստանյալների վերաբերյալ, իսկ մահացած անձանց մասով բնականաբար կարճվում է։ Ասած Բատիկյանը հավելելով, որ քրեական գործում կան այդ անձանց ցուցմունքները, որոնք դատարանում կհրաπαրակվեն։